հասունացել էր խնդրելուծման անհրաժեշտությունը և իրոք Հայաստանի պայմաններում, երբ առավել ևս երկրի տնտեսական վիճակը չի գտնվում, կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, գոնե միջին մակարդակում կարևոր նշանակություն ունի բնակարանների հարցի լուծումը, որովհետև բնակարան ունենալու իրավունքը սեփականության իրավունքի շրջանակներում մարդու կարևորագույն իրավունքներից մեկն է, դա իր կենսական շահերի ապահովման կարևոր նախադրյալներից մեկն է։ Եվ ընդհանրապես դա ոչ միայն նշանակություն ունի անհատի շահերի տեսանկյունից, այլ նաև ընդհանուր հասարակական շահի տեսանկյունից։ Հատկապես հարցը սուր էր դրվում, երբ բանկերի կողմից գրավադրված գույքի իրացումը տեղի էր ունենում և անձին կստեղության մնում էին առանց բնակարան։ Սակայն միանգամից առաջ անցնեմ, որ հենց այդ խնդիրը իրականում չի էլ կարող լուծվի 50 կարգավորման շրջանակներում, որովհետև օրենքով սահմանվել են բացառություններ, թե ինչպիսի դեպքերում տվյալ նորմերը ենթակա չեն կիրառման, և այդ դեպքերից մեկը օրինակ գրավադրված գույքի իրացումն է, որը երբ պարտավորությունը ապահովման միջոց կիրառվել է գրավը, ինչպես նաև կյանքին, առողջությանը, պատճառված վնասի հատուցման դեպքերը, ալիմենտի վճարման հատուցման դեպքերը և այդպես։ Այսինքն, ինչու հատկապես շեշտեցի գրավադրված գույքի հետ կապված հարցը, եթե կարծում եմ նայենք պրակտիկան, հատկապես մեր մասով դատական պրակտիկան, անձինք առավել խոցել են դառնում հենց վարկային կազմակերպությունների հետ հարաբերություններում, և իհարկե այստեղ տեղին չի լինի քննարկել, արդյոք ճիշտ կլիներ գրավադրված գույքի իրացումը հանել բացառությունների շարքից, թե ոչ, որովհետև բոլոր դեպքերում գրավի ողջ իմաստը կայանում է այն ապահովել պարտավորությունը առավելագույն մեխանիզմներով, և եթե գրավը չլիներ բացառության մեջ, ապա կխաթարվեր քաղաքացիական շրջանառության կայունությունը։ Սակայն բոլոր դեպքերում հաշվի առնենք, որ եթե օրենքը նպատակ է հետապնդում լուծել գլոբալ խնդիրից, գլոբալ խնդիրը մեր մոտ համարվում է անձանց միակ բնակարանի իրացումը, ոչ թե այլ պարտավորություններ շրջանակներում, այլ հենց բանկի հետ հարաբերություններում, ապա ըստ էության կարծում եմ այդ խնդիրը չի լուծվի։ Խնդիրը կմնա բաց մեծ մասամբ, քանի որ հենց այդ խնդիրը կրկնում եմ առաջանում է վարկային կազմակերպությունների հետ հարաբերություններում։ Բոլոր դեպքերում նախաձեռնությունը ողջունելի էր, ըստ էության ինքը որևէ վնաս չի կարող հասցնել, և անգամ եթե մենք դիտում ենք նախագծի պատմությունը, հիմնավորումներ, ապա իրոք այդ բացառությունները կարևոր նշանակություն ունեն հանրության համար, որովհետև չեն կարող խոսել խտրականության մասին, որ մի դեպքում անձանց բնակարանը չի կարող իրացվել, մի դեպքում կարող է իրացվել, օրինակ ենթադրենք անձին գտնում են պարտավորական հարաբերությունների մեջ, այդ դեպքում, և եթե իհարկե գրավը ապահովված չէ, այդ դեպքում իհարկե իրացում տեղի է ունենում, իրացում տեղի չի ունենում միակ բնակարանի, սակայն եթե գրավով է ապահոված, իրացում տեղի չի ունենում, տեղի է ունենում, այո, գրավի դեպքում տեղի է ունենում, իսկ ոչ գրավի դեպքում տեղի չի ունենում, այստեղ կարծում եմ անհավասարության մասին խոս չի կարող գնալ, կրկնում են բացառությունները իրոք կարևոր դեպքերը, որ պետք է այդ բացառությունները արկա լինեն։ Ինչ վերաբերվում է այն մեխանիզմներին, որով որոշվում էր, թե որն է համարվում այդ միակ բնականը, որտեղ անձ ունի միակ բնակության վայր, մշտական միակ բնակության վայր, ինչ գինը դա սահմանվում, պետք է նշել, որ սկզբնական շրջանում նախագծի շրջանառության կառավարության որոշման նախատեսում է ոչ թե կայուն դրամական միավոր, այլ որոշակի մեխանիզմ, երբ շուկայի տատանումների արդյունքում հնարավոր կլիներ յուրաքանչյուր դեպքում ճկուն լինել և համահունչ կարգավորում սահմանել։ Սակայն գործող վերջին խմբագրության, որը ընդունվեց թիվութաուրդ որոշումը Հայաստանի Հանրապետության կառավարության, այնտեղ հստակ գումար է սահմանում, հա, մոտ 4 միլիոն 800 հազար դրամ գումարի մասին, 900 հազար դրամի մասին է խոսքը գնում, և այդ գումարը իրականում, եթե համեմատության մեջ ենք դնում իրական շուկայական գների հետ, ապա կրկին մենք ակնհայտ տեսնում ենք, որ դա չի համապատասխանում միջինացված շուկայական գներին, անգամ հենց որոշման նախագծի մեջ, սկզբնական նախագծի մեջ կատարվել էր ուսումնասիրություն և տվյալներ էին բերվում, որ
միջինացված շուկայական գինը Հայաստանի Հանրապետության և Երևան քաղաքի առավել բնակեցված վայրերի կազմում էր շուրջ 200 000 դրամ, ավելի քան 200 000 դրամ։ Իսկ նորմալ բնակարանի մակերեսը, դա կրկնում եմ, նախագծի տվյալներից են, 40 քառակուսի մետր, այսինքն այդ տվյալներից ելնելով պետք է լիներ մոտ 8 միլիոն դրամ այն նվազագույն գինը, երբ եթե հրապարակային սակարկությունների ժամանակ մեկնարկային գինը ցածր է լինում այդ գնից, ապա բնականի իրացում թույլ չի տրվում։ Սակայն այստեղ գրեթե կրկնակի անգամ ցածր գին է սահմանվել, և կարծում եմ պարզ է, որ այդ գնով 40 քառակուսի մետր նորմալ բնական գնելու հավանականությունը բավականին ցածր կլինի, հատկապես բարձ շուկայական գներ ունեցող տարածքներում, մասնավորապես Երևանի տարածքում։ Իհարկե, եթե անձի աշխատանքի վայրը, բնակության վայրը Երևանում է եղել, վերջին աշխումի կարող է բնական գնել Հայաստանի Հանրապետության այլ քաղաքներում, սակայն դրանով կխաթարվի իմաստը, որով որսույն օրենքը նպատակ է հետապնդում։ Եվ վերջին հաշվով կան նաև մի շարք այլ նրբություններ, որ օրենսդիրը պետք է հաշվի առներ, և կարծում եմ դրանք մի փոքր բաց են մնացել։ Օրինակ, օրենքը նախատեսում է, որպեսի իրոք քաղաքացուն ապահովի, որ միակ բնականին չկործի, սակայն որոշ դեպքում դա կարող է հանգեցնել չարաշահումների։ Այսպես, եթե գործը գտնում է դատական քննության ներքո և կիրառվում է հայցի ապահով, եկեք կոնկրետ օրինակով խոսենք, անձ ունի երկու բնակարան մոտ 5-5 միլիոն շուկայական արժողությամբ, և հայցի ապահովման ժամանակ անձին ներկացված է գումարի բռնագանձման պահանջ, բնականաբար այստեղ ունի ինքը երկու բնակարան, և ցանկացած բնակարանն էլ պարտներ են, ընդհանրեն 5 միլիոն դրամ է, կրկնում եմ, յուրաքանչյուր բնակարան 5 միլիոնի չափով։ Բնականաբար բնակարաններից մեկը կարող է շատ հանգիստ իրացվել և անձի պարկը փակվել։ Եվ հայցի ապահովման միջոց է կիրառում, իսկ ինչպես հայտնի, հայցի ապահովման միջոց կիրառում է հայցագնի չափով։ Բնականաբար դահական իրավասու է միայն, այսպես ասած, արգելանքի տակ դնել միայն մեկ բնակարանը։ Դրանից հետո մեր սուբյեկտը, այս պարտապանը, ինքը մյուս բնակարանը կարողանում է շատ հանգիստ վաճառել, և վաճառելու արդյունքում, երբ վրա է հասնում դատական ակտի կատարման պահը, ստացվում է անձ ունի մեկ բնակարան։ Ինչ է ստացվում, որ մեկ բնակարանի վաճառքի արդյունքում ինքը կարողանում է գումարը յուրացնել, իրացնել օրինական կարգով, և այնպես է անում, որ այն մյուս բնակարանն էլ չկորցնի։ Հակառակ դեպքում, եթե երկու բնակարան լինեն դատական ակտերի կատարման ժամանակ, ապա մի հատ իհարկե նա կկործնի, իսկ այս դեպքում ինքը որևէ բան չի կործնում։ Հետևաբար պետք է կրկին ուշադրություն դարձնել, որ հատկապես այս ոլորտի ցանկացած իրավական նորմի փոփոխություն ինքը փոխկապակցված է բազմաթիվ ինստիտուտների հետ։